Չնայած համաշխարհային տնտեսական ճգնաժամին Հայաստանում տնտեսական աճ է գրանցվել։ Պաշտոնական վիճակագրության համաձայն տարվա առաջին կեսին այն հասել է 11.8%-ին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Հատկապես տնտեսական ակտիվությունը արձանագրվել ծառայությունների ոլորտում 26.9% աճով։ Հայաստանը զարմանալիորեն սկսեց դառնալ այս ճգնաժամի համաշխարհային այդ Ուկրաինայի հետ կապված եւ այլն դարձավ ավելի անվտանգ տեղ եւ որոշ կապիտալների, գործարքների եւ երկրների համար դարձել էր նույնիսկ նախընտրելի տեղ եւ դրա համար դեպի Հայաստան որոշակի ֆինանսական խոսքեր ուղղվեցին։ Պաստենք հազարավոր ռուս Ռուսաստանի քաղաքացիներ տեղափոխվել են Հայաստան, հիմնականում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի աշխատակիցներ եւ նաեւ առանձին բիզնեսներ են տեղափոխվել։ Արտաքին առևտրաշրջանառության ծավալը նույն ժամանակահատվածում ավելացել է 44%-ով։ Ընդ որում ավելի ակտիվ է եղել ներմուծումը, քան արտահանումը։ Փոխարենը գյուղատնտեսության համախառն արտադրանքի ծավալը նվազել է 5.5%-ով։ Գյուղատնտեսությունը ազդում է գրեթե 1 միլիոն մարդու կենսամակարդակի վրա։ Այսպիսով ստեղ մենք արդեն կորուստ ունենք։ Շատ շատերը նշում են, որ իրականում աճել է, սակայն հաշվառման հետ կապված որոշակի խնդիրներ կա։ Տնտեսական աճի վերաբերյալ ցանկացած հայտարարություն միանշանակ չի ընդունվում հանրության տարբեր շերտերի կողմից։ Տնտեսագետները փաստում են, այդ աճը միջին եւ ցածր խավի մարդկանց կյանքում դրական փոփոխությունների չի բերել։ Ցերևս մենք գործ ունենք եկամուտների մասով բևեռացման հետ, այսինքն աղքատները հարաբերականորեն ավելի են աղքատանում, ես կարուսները ավելի են հարստանում։ Ցավոք սրտի, վերջի մոտավորապես 8 տարվա ընթացքում սկսած կենսաթոշակային բարեփոխումից վերջացած, օրինակ, եկամտահարկի վերադարձով կամ համահարթեցումով եկամտահարկի հակասոցիալական բարեփոխումներն են ընդունվել, որոնք նպաստում են անհավասարության աճին, եւ ցավոք սրտի այդ գործընթացը շարունակվում է։ Ինչու Հայաստանը ներդրումների համար գրավիչ չի դառնում օտարերկրացիների կողմից։ Տնտեսագետների խոսքերով պատճառները մի քանիսն են՝ փոքր շուկա, տնտեսական շրջափակում եւ պատերազմի վտանգ։ Եթե ֆոնդային բորսա ստեղծվի, եթե կառավարությունը իր կողմից ստեղծի ինչ-որ մարմին, որը կարող է պրոյեկտներ առաջարկել արտաքին ներդրողների համար եւ ոստիկանական ձևով չհետևի ամեն ներդրողին, ապա կարծում եմ ներդրումների աճը այնուամենայնիվ հնարավոր է։ Կենտրոնական բանկը 2022 թվականի համար կանխատեսել էր 5.3% տնտեսական աճ, սակայն մարտին վերանայել էր իջեցրել ու հասցրել 1.6%-ի։ Հունիսին կենտրոնական բանկը վերանայեց տնտեսական աճի կանխատեսումը, հասցնելով 4.9%-ի։ Նոր կանխատեսումը կհրապարակվի սեպտեմբերին։ Միանշանակ է, որ թիրախային ցուցանիշը, որ կառավարությունը դրել է 7% թեության, կկատարվի 7% ցուցանիշը։ Եթե եղած միտումները շարունակվում են, ապա հավանաբար մենք տարվա կտրվածքով ունենում ենք 13.4 տնտեսական աճ, դա իմ հիմնական գնահատականն է։ Հավելենք, որ կենտրոնական բանկը շարունակում է 2022 թվականի համար կանխատեսել 8.5% գնաճ։ Ամեկ+ հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։